սակայն հեղափոխություն իրականացնելու մենք մտադրենք վճռական միջոցներ ձեռնարկել Հայաստանը արդյունաբերական, տեխնոլոգիական եւ բնապահպանական բարձր չափանիշներ ունեցող երկիր դարձնելու ուղղությամբ։ Իհարկե, որպես այս ամենի կուլմինացիա, կամ որպես այս ամենի հարակից առանցքային խնդիր եւ առաջնային խնդիր, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անվտանգության մակարդակի բարձրացումն է եւ մեծացումը։ Շնորհակալություն եմ հայտնում, մինչ ձեր հարցերին կպատասխանեմ, ասեմ, որ վերջին իմ ազգային ժողովում ունեցած ելույթում հարցերից մեկի մի պատասխան ասացի անդամի կանգնած, որ կրում եմ բացառապես հայաստանյան անդամության հագուստ բացառության փոխկապի, որը այդ պայմանությամբ չենք կարողացել գտնել, բայց արտադրողները իրենք արտադրանքել են եւ այսօր ես ստացել եմ հենց գործնական մասնակցից առաջ երկու փոխկապ, որոնցից մեկը որոշեցի այս ասոցիացիայի ընթացքում կրել։ Շնորհակալություն։